Սահաբեկչական պայթյուն է որոտացել Անկարայում օթաթի եզրական և պաշտպանական արդյունաբերության կենտրոնակայանի մոտ։ Թուրքիայի ներքին գործերի նախարարը հայտնել է, որ զոհեր և վիրավորներ կան, CNN Թուրքի տվյալով առնվազն 2 մարդ է զոհվել։ Տեսախցիկները ֆիքսել են, ինչպես են զինված սահաբեկիչները տաքսիից դուրս գալիս ու քայլում դեպի ռազմավարական նշանակության այդ կենտրոնի ուղղությամբ։ Հնարավոր է, պայթյունի հեղինակը մահապարտ սահաբեկիչ է, ըստ ականատեսների պայթյունից հետո հրաձգություն է եղել։ Թուրքական որոշ լրատվամիջոցներ հայտնում են, թե առնվազն 2 հաբեկիչ էլ մտել է շենք, պատանդ վերցրել աշխատակիցներին։ Մյուսները կրակ են բացել շենքի բակում։ Այլ աղբյուրներ հայտնում են, որ կենտրոնի աշխատակիցներին տարհանել են ապահով վայր։ Թուրքիայի զինված ուժերի ուղղաթիռ է նկատվել դեպքի վայրում։